ընդունված տեսակետ կա, որ այն բանը, ինչ մեզ կոմֆորտ չէ կատարել, ես իմ օրինակը բերեմ, որ եթե մի բան պիտի Excel-ով անեմ, դա ինձ դուր չի գալիս, որովհետև շատ եմ լարվելու, բայց նաև խորհուրդ է տրվում անել հենց այն, ինչ մենք ամենաշատը չենք ուզում անել։ Լինում է, որ տատիկները ասում են, որ հեռախոսից չեմ հասկանում, ամեն մեկը մի բան ունի, որը որ չի ուզում անել, ինչ որ հաշիվներ կամ ասում են այն ինչ որ դժվար է տրվում, պիտի հենց դա փորձել։ Կա այդպիսի բան։ Ուրեմն, հա, կոմֆորտ զոնայից դուրս գալու մասին, բայց ձեզ մի օգտակար խորհուրդ տամ, հա, Excel-ով աշխատելը, դուք դրան վերաբերվեք ոչ թե ես պետք է անեմ, այլ ես ուզում եմ անեմ։ Երբ որ այդ մի բայը փոխում ենք, ես ուզում եմ անեմ, ու մեզ համար պետք է մոտիվացիա գտնենք, իսկ ինչի եմ ուզում, որովհետև եթե ես Excel-ով աշխատեմ, այս բաները կլինեն։ Այսինքն, երբ որ մենք մեր մոտիվացիան փոխում ենք, շարժառիթը ուզում եմը, այն ստիպվածը դառնում է ցանկություն, որը որ ուզում ես, եւ այդ տենց մենք մեզ մոտիվացիա տալով, այո,